Շնորհակալություն։ Ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ։ Ես էլ եմ ուզում միանալ այն շնորհակալական խոսքերին մեր երկու գործընկեր պատգամավորների, որոնք այս քննարկումը կազմակերպեցին և մենք կարողացանք շատ կոնստրուկտիվ կերպով գալ և կարծել եզրահանգումներ, թե ինչպես կարելի է պատասխանատու վարկավորման ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում կայացնել։ Իհարկե, փորձելով և իրագործելու ճանապարհով գնալու ես ամեն ինչև, բնականաբար ընկալում, այդուհանդերձ մենք ունեինք հանձնաժողովում կարծիք, որ այն մյուս փաթեթները վարչական իրավախ հաղթումների և գովազդի արգելելու փաթեթը պետք է համատեղ լինի, որ կարողանանք ամբողջական լուծում ապահովենք, բայց քան որ քննարկումների կարիք կա հանձնաժողովի քննարկման արդյունքներում, որոշվեց, որ սա հիմա ընդունվի, բայց կա երկուստեք խոստում մեկս մյուսին, որ դա մասին չենք մոռանում և դա պատեհ պահի, երբ որ առողջապահական խնդիրները կվերանան, մենք այդ քննարկումը միասին սկսելու ենք, որ կարողանանք այս խնդիրը տեղ հասցնել։ Ըստ այդմ մենք համաձայն ենք այս որոշումը կայացնելուն այդ հայտարարությամբ, որ կիսատ գործը մինչև վերջ պետք է հասցնենք, որ այս ինստիտուտը աշխատի։ Շնորհակալություն։